Լավ է, որ դպրոցը կառուցում եք իրանց գյուղում, բայց շատ վատ է, որ դուք 6 տարվա իշխանություն եք, պատերազմից հետո էլի իշխանություն եք, ու 3 քանի 4 տարի եղավ, 4 տարվա ընթացքում շուրնուխի ու որոտանի, չգիտեմ, ներքին հանդի բնակիչների համար միջև հիմա տները չէ 10 հատուն չէ կարող ասել կառուցել։ Տաթև լծեն, այդ լծենով Տաթև Կապան ճանապարհը միջև հիմա նորմալ կիսա բարեկարգ վիճակում է։ Չեմ անցել դες վերջերս այդ մասով, չգիտեմ։ Միչե հիմա այդ տները չէ կառուցել, ամեն անգամ ժամկետը երկարացնում 6 տարվա 4 տարվա մեջ։ Այդ հետ կապված երկու տարի։ Շատ նախկիները 30 տարում չեն կառուցել, ամոթ իրենց, բայց դուք ինչի՞ չեք արել։ Երկու տարի ամոթ արվես։ Բայց ամբողջությամբ ձեր հետ համաձայն եմ։ Տեսել եք 5 ամսում Շուշիում ոնց թունել փորեցին եւ ճանապարհ կառուցեցին։ Մի քիչ ամոթ։ Ես էլ եմ ասում, 6 տարվա մեջ դուք լիքը բան կարող եք անել, որը չեք արել։ Չէ կարել։ Ախր դուք ճանապարհներից եք խոսում, ճանապարհներից ու մնացից եք խոսում։ Երևան մտող ճանապարհները քարուքանդ վիճակում են։ Երևան երկու ճանապարհով այդ արևելքան գնում, այդ կողմից Սևանի մայրուղից է հարավ արևելք։ Հարավ արևելյան դարպասը Երևանի քարուքանդ վիճակում է, նորմալ քարուքանդ է։ Սևանի որ մտնում ես Երևան, գայ պոստ կոչվածից միջև, հա, միջև բան, Երևանի մուտք այդ վիճակում արդեն 6 տարի Երևանի ճանապարհների հետ կապված։ Ձեր իշխանությունն է կառուցել, ցե խոսում։ Ես Երևանի ճանապարհների հետ կապված, ես ինքս ունեմ դժգոհություն։ Բայց մարզերի հետ կապված, անկեղծ ասած, Պարեկը կանգնած է, Պարեկի ոտքի տակ գայի պոստի դիմաց, միչեմ է խրամատա փորված։ Դուք ապրում եք մարզում, դուք ամեն օր գնում եւ գալիս եք, եւ ես տեսնում եմ նաեւ, որ ձեր հայրենի քաղաքում էլ աշինարություն իրականացնում։ Այլ բանա, որ կարող ասեք, լավ, որակը լավը չի, բայց հասկանում ես, ինչ որ մի բան կատարվում է, չէ՞, ինչ որ մի բան սարկվում է։ Հայրենի քաղաքում նախորդ նախկիների օրոքել են ասում։ Լավը չի։ Իմ հայրենի քաղաքում երկու կարևոր փողոց որ կառուցվել է, այդ եղել է նախկին մարզպետի օրոք, նախկիների օրոք մի 10-15 տարի առաջ։ Ասում են վատն են։ Նախկիները։ Հա։ Նախկիները վատն է, որ դուք հիմա իշխանության եք, որ լավը լինեն իշխանության չեք լինի, ավելի վատը իշխանության չեք գա։ Ասում ես վատ, ես համենից ճանապարհներ չեմ տեսել այնտեղ, վատ, Սևանի ճանապարհը ես համեցեք չարանցամ, ես ցույց կտամ նախկիների սարկած ճանապարհն էլ հիմա իմիկվա շինարարությունն էլ, բայց ելեմ ասում Երևան մտնող ճանապարհը, այո, հիմա կա։ Որ հատված է, հիմա լավ, ես հարց Աբովյանից որ մտնում ես։ Ես անջատենք, լավ, Վարգելի հերոստատիտողներ ավարտում ենք, հարցերուց անցնենք ճանապարհի քննարկմանը։ Հատվածի մասին ես ասում, անկեղծ չգիտեմ, Երևան մտնող, ես ուտեմ ամեն օր ուտեմ։ Գայի պոստից պատղնի կողմից մտնում ես Երևան, այդ հատվածը քարուքանդ վիճակում, միջերի շատ վատ վիճակում, այո, փոսա, ռազվարոտի վրա էլ։ Ռազվարոտը փակել են, այո, բայց ռազվարոտը